Հրապարակում են որոշման ներածական և երիզորդակիչ մասերը։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը, նախագահության դատավոր Դեմիրբեկյան, քարտուղարության ժառանգապետյանի, մասնակցությամբ մեղադրողներ Բաղդասարյանի, Պետրոսյանի, տուժողների իրավահաջորդներ, Հարությունյանի, Վարդումյանի, Հարությունյանի, Կլորանի, Պարմանյանի, Բաղդասարյանի, Հովանեսյանի, տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչներ Եգորյանի, Խաչատրյանի, տուժողներ Վարդանյանի, Եղիազարյանի, Մարխարյանի, Երեմյանի, Նահապետյանի, Իսկանդարյանի, Ենոքյանի, Պապլանի, Հայրապետյանի, Գրիգորյանի, Գևորգյանի, Բազյանի, Նահապետյանի, Բազարյանի, Հարությունյանի, Ավաքյանի, Կետիկյանի, Ղազարյանի, Անտոնյանի, Բարսեղյանի, Հովանիսյանի, Խաչատրյանի, Համամջյանի, Դավթյանի, տուժողների ներկայացուցիչներ Սաֆարյանի, Ղարագյոզյանի, Ավետիսյանի, Պաշտպանների Ալումյանի, Խուդոյանի, Օրբելյանի, Սահակյանի, Վարդևանյանի, Պետրոսյանի, Մեժմունյանի, Պողոսյանի, Ալեքսանյանի, Գևորգյանի, Անվաստանյաններ Քոչարյանի, Օհանյանի, Խաչատուրովի, Գևորգյանի, Տակմանիշ Թորոսյանի. 2019 թվականի սեպտեմբերի 17-ին քաղաք Երևանում դրամբաց դատական նիստում քննության առնելով Ռոբերտ Ցեթրակի Քոչարյանի պաշտպաններ Հովհաննես Խուդոյանի և Արամ Օրբելյանի միջնորդությունը, Ռոբերտ Ցեթրակի Քոչարյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցն անհապաղ վերացնելու վերաբերյալ Thank you.